Ոչ մի լավ տղա ու ոչ մի լավ աղջիկ երբեք ու երբեք չի կարա հավելվածի մեջ յամբայ շատ կեղտոտ ու պիղծ։ Տղեքի սենց մի հատ տեսակ կա, որ էս վերջի ժամանակահատվածներում էլ որ հարց ու փորձ են անում իրար մեջ նստած, ասում են՝ «Արա լավ ապ է, TikTok-ից իշ լավ աղջիկ», բայց դրա հետ մեկտեղ ամենավերջի հույսը էլի TikTok հավելվածից ա։ Ամեն մի անձնավորություն ինքն ա որոշում TikTok հավելվածի ինչ ձևի օգտագործի, օգտագործի ի օգուտ իրան, թե ի վնաս իրան։ Ու ձեր չմպահվածքներից ամենավատը այն ա, որ դուք TikTok հավելվածից մի հատ աղջկա հետ եք ծանոթանում, այդ աղջիկը էն որ բարի անկեղծ նպատակներով ձեր հետ շփվում ա, բայց ելնում ընկերական շրջապատում ասում եք՝ TikTok-ից մի հատ էգ ա կապե ապ է։ Էդ արտահայտությունները անելուց հետո իմացի, որ մի հատ ուրիշ անուշ ապ էր էլ քո քրոջ վրով ա տենց նույն արտահայտությունը անում ապ է։